Մենք այսօր մասնակցեցինք մի հիասքանչ տրեյնինգի եւ քոուչինգի։ Այս տրեյնինգը մեզ կտա եւս հավելյալ ինֆորմացիաներ, ինչպես իրագործել քո գործունեությունը եւ լավ տրամադրությամբ շարունակել քո կյանքը։ Այսօր շատ մարդիկ խոսեցին նրանց անձնական խնդիրներից եւ հուսով եմ, որ ամեն մեկը կստանա իր պատասխանը այս ամբողջ ստացված ինֆորմացիայից։ Շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին եւ հուսով եմ, որ այսպիսի հանդիպումներ, երեկույթներ կավելանա եւ ավելի տպավորիչ կլինի մեր բոլորի համար։ Շատ շնորհակալ եմ Գրիգորին այսօրվա միջոցառմանը կազմակերպելու համար, բոլորին խորհուրդ կտամ մասնակցեն, ընկերություն անեն, շփվեն, որովհետև շատ դրական լիցքեր է փոխանցում։ Ես ինչպես Հայաստանում մասնակցել եմ Զարթուցիչ 7-ին եւ այսօր էլ փորձեցի հայրենիքից հեռու եւս մի քանի ժամով էլի շփվել Գրիգորի հետ նույն դրական լիցքերը ստանալ։ Շնորհակալություն եմ հայտնում եւ բոլորին առաջարկում եմ մասնակցել եւ հաստատ ամեն մեկի կյանքում ինչ-որ մի բան կփոխվի։ Շնորհակալություն։ Ցանկանում եմ մի քանի խոսք ասել այն ամենի մասին, ինչը որ սկսել է եւ անում է մեր հարգելի Գրիգորը։ Դա շատ մեծ հայրենանվեր աշխատանք է։ Եվ հենց դա էլ դրթել է ինձ, այսինքն ցանկացած մարդու բնական կարիքներն է, սա իր տրեյնինգի մասերից մեկն էլ է, թե մարդը ինչ բնական կարիքներ ունի։ Բնական կարիքներից մեկը նաև այն է մարդու լինել մասը ինչ-որ մի հատ մեծ, շատ լավ բանի։ Այն մեծ, շատ լավ բանը, որ ձեռնարկում է Գրիգորը, ցանկություն կա լինելու դրա մի մասը։ Ամենամեծ կարևորը, որ ես հասկանում եմ ինչը, որ կարող է տալ մարդկանց, գիտեք ինչ, միգուցե շատ դժվար է ընկալել որևէ նոր բան, որովհետև մարդը արդեն ունի հինը։ Ամենակարևորը, որ ինձ թվում է, որ մարդիկ այստեղից կարող են ընկալել իրենց համար եւ հետագայում օգնի, դա հետագայում միգուցե իրենց երեխաների դաստիարակությունն է, որովհետեւ երեխաները դեռ լցված չեն ամենով, որից հետո պետք է ազատվել։ Եվ այն ամենը, ինչ այստեղ մարդիկ սովորում են, գիտելիքներ չասենք, իմացության ձևով, հետո նրանց կօգնի դաստիարակելու իրենց սեփական երեխաներին եւ այդ նոր եկող սերունդը հաստատ կլինի ավելի հաջողակ, ավելի ճիշտ, ավելի լավ սերունդ եւ դա էլ կկազմի հենց մեր ազգի ապագան։ Եվ հենց այդ ապագայի մասին ես տեսնելով Գրիգորի այդ սրտացավությունը, ես դրա համար այսօր տալիս եմ այս հարցազրույցը, որպեսզի հասկանալի լինի, որ մարդը ճիշտ աշխատանքի կատարում է միգուցե եւ ամբողջ ազգի համար եւ միգուցե արժի դրա մասը կազմել։ Շնորհակալություն։ В действительности вот эти тренинги очень нужны. Они, конечно же, повышают самооценку человека, дают ему больше возможностей развиваться, посмотреть на себя со стороны. Дело в том, что эти установки идут с детства, и многие люди не понимают, что на самом деле есть какие-то закрытости, которые можно было бы и посмотреть на себя со стороны, раскрыть и развиваться. Я считаю, что это просто необходимость, которую нужно периодически систематизировать и дать возможность людям посмотреть на себя со стороны, развиваться, развивать свои возможности. Շատ հաճելի ծրագիր էր, շատ բաներ ուսումնասիրեցինք, ու շատ մարդիկ կան, որով ուզում են բիզնես սկսել, չգիտեն ինչպես վարել իրենց բիզնեսը, որ կարողանան արդյունքի հասնել, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Здравствуйте.
Меня зовут Артак, очень приятно, что я нахожусь здесь в программе «Будильник», в плане то, что дается в этом семинаре, очень полезно, очень нужно именно сегодняшнему человеку, именно не только армянину, не только других национальностей, ну всем это, мне кажется, очень понадобится, потому что здесь тронуты темы, которые всегда с нами в жизни происходят: семья, работа, как добиться успеха, как в семье найти правильные отношения, как с друзьями. Одним словом, я очень доволен и советую всем. Будильник – это очень правильно. Спасибо. Այսօր Մոսկվայում երկրորդ անգամ ենք զարթուցիչ տրեյնինգն արեցինք եւ շատ մեծ ուրախությամբ կարող եմ փաստել, որ այն ճշմարտությունները, այն խնդիրները, այն խնդիրները, այն հարցերը, որոնք բարձրացվում են զարթուցիչի ընթացքում, անհրաժեշտ են աշխարհի բոլոր ծայրերում, բոլոր քաղաքներում, բոլոր երկրներում ապրող բոլոր մարդկանց։ Ու ես մի պահ մտածում էի, մինչև Մոսկվայում տրեյնինգ անելը, արդյոք Մոսկվայում ապրող մեր հայ հանդիսատեսին մենթալիտետի առումով, տեսակետերի եւ աշխարհայացքի առումով զարթուցիչը ինչքանով օգտակար կլինի կամ պետք կլինի։ Եվ այսօր ես համոզվեցի, որ զարթուցիչը առաջին հերթին չի ճանաչում ոչ լեզու, ոչ ազգություն, ոչ տարածք, ոչ բնակավայր, զարթուցիչը ինքը տրեյնինգ է կյանքի բոլոր ոլորտների մասին, որտեղ տարբեր լեզուներով խոսվում է մի ճշմարտության մասին, մի քանի ճշմարտության մասին։ Զարթուցիչը ինքը նախագիծ է կյանքին լրիվ նորանկյան տակ նայելու մասին։ Եվ բնականաբար զարթուցիչից հետո այն փոփոխությունները, որոնք մենք տեսնում ենք մարդկանց մոտ, ամենամեծ մոտիվացիան հենց այդ փոփոխություններն են մեր համար, ու հենց այդ փոփոխություններից ոգեշնչված մենք որոշում ենք էլ ավելի լավացնել պրոյեկտը, շատացնել տեխնիկաները, պրակտիկ գործիքները, մարդկանց շփումները ավելի հաճախակի դարձնել եւ հուսով եմ մի օր ամբողջ աշխարհում զարթուցիչը կդառնա բոլորիս համար շատ կարևոր նախագիծ, այսինքն ես կարծում եմ մի օր զարթուցիչը ինքը նաեւ տարբեր լեզուներով աշխարհում տարբեր հանդիսատեսերի առջև կկազմակերպվի ու մենք հնարավորություն կունենանք զարթուցիչը որպես նախագիծ եւ մեր բոլոր հայրենակիցների համար հասանելի սարքենք ամբողջ աշխարհում եւ բացի այդ ամբողջ աշխարհում ապրող տարբեր ազգությունների եւ տարբեր կրոնական դավանանքների, տարբեր աշխարհայացքի եւ զբաղմունքների տեր մարդկանց համար կարող ենք սարքել հասանելի։ Եվ վստահ եմ նաեւ, որ հաջորդ տրեյնինգը Մոսկվայում կլինի շատ ավելի շուտ ու այսուհետ նաեւ պետք է սպասենք նաեւ մնացած քաղաքներում զարթուցիչի գալուն։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մինչ հանդիպում։